Սիրելի ռադիո դիտողներ եւ ռադիո լսողներ, ես ձեզ ողջունում եմ։ FM 106 եւ 5 հաճախականության վրա է ձեր ռադիո ընդունիչը։ Մենք սկսում ենք Բիզնեսը Մանթաշյանցի հետ հաղորդաշարը։ Հիշեցնեմ, սա Մանթաշյանցի նախագահ Վարամ Միրաքյանի հեղինակային հաղորդաշարն է, ով առաջին խոսափողի մոտ է, եւ Դավիթ Խումարյանն է ձեզ համար աշխատում երկրորդ խոսափողի մոտ։ Սա արդեն մեր երկրորդ թողարկումն է։ Ողջույն, Վարամ։ Ողջույն։ Մենք այս հաղորդման շրջանակում անդրադառնալու ենք եւ տարբեր իրադարձություններին, որոնք տեղի կունենան, եւ իհարկե Մանթաշյանցի ինչ որ ընթացիկ կյանքին, միջոցառումներին, ինչ որ զուտ ակումբային ներսի իրադարձություններին։ Այսօր կարծես թե այդ ֆորմատով ենք խոսելու, ներսը տեղի ունեցող իրադարձությունների մասին։ Գիտեմ, որ հերթական մեծ միջոցառումն եք պլանավորում։ Երևի դրանից սկսենք։ Իրականում մի մեծ միջոցառում նոր ավարտեցինք, բանից Լեհաստանից 40 հոգանոց պատվիրակություն ունեինք, հրավիրել էինք համատեղ ոնց որ մեր Լեհաստանի ակումբական մի գործարար ունենք մեր մոտ, իրենց հետ համատեղ կազմակերպել էինք ու մեծ գործարարներ էին, ոնց որ ամենա սկսած 100 միլիոն եվրո շրջանառություն եւ ավել, դե ընդհանուր իրար հետ մոտ 10 միլիարդ շրջանառություն, 10 միլիարդ եվրոյի շրջանառություն ունեին։ Forbes-ի համար մեկն էր օրինակ եկել Լեհաստանի, իրենց մի քանի օր միջոցառումներ ունենք իրենց հետ, հանդիպեցինք, խոսեցինք, քննարկեցինք, հետաքրքիր պայմանավորություններ ձեռք բերեցինք, օրինակ մեկ կար սուպերմարկետների ցանց ուներ այնտեղ 2000 հատ, պատասխանատվություն վերցրեց, ասաց ձեր ծիրանը կընթուր եմ ինչքան բերեք, ուղղակի սերտիֆիկացիայի հարցն է, այդ սերտիֆիկացիան տևում է 6 ամսից մի տարի։ Հիմա այդ հարցով ենք զբաղվում, եթե հնարավոր է շուտ անել, այս տարի գոնե ծիրանը գնա հասնի, էլի։ Դրանց ինչ որ հետաքրքիր բաներ եղավ, էլի տարբեր պայմանավորություններ։ Դրան երևի թե պետությունն էլ պիտի աջակցի, որ սերտիֆիկացումը շուտ տեղի ունենա։ Մեր պետությունը իրականում կապ չուներ, Եվրամիությունից մարդ են ուղարկում բան, այնտեղից գալիս են բան, դες բավական երկար պրոցես է։ Պետությունը կարա գուցե կարողանա միջնորդի, որ այդ պրոցեսը արագ լինեն։ Խնդրի, որ դեղից ավելի արագացնեն։ Ահա, ինձ թվում է այդ հարցով կարա, որ հանկարծ ասի, սենց իրավիճակը հաստատ ինձ թվում է բան կանան, էլի, կարագացնեն պրոցեսները։ Հա, զուտ այդ փուլի վրա ենք։ Հիմա դե տարբեր այլ հետաքրքիր պայմանավորություններ եղավ, օրինակ մի երկու հոգի օրինակ ստեղ ընկերություն են բացելու, աշխատատեղեր են հիմնելու, ստեղծելու բանման տենց են։ Էդ էր ոնց որ մենք որպես մեծ միջոցառում ավարտեցինք ու հիմա դե ինտենսիվ գնում ենք Մանթաշյանց գլոբալի։ Մինչև գլոբալի մասին խոսալը, հաճախ ա լինում, որ դրսից պատվիրակություններ եք ընդունում։ Ինձ թվում է ամեն ամիս երևի ընդունում ենք։ Ինչ որ չափի, ինչ որ երկրից, ինչ որ։ Հա, հա, այլազգի նկատի ունեմ, էլի, եթե մեր մասնաճյուղերը որ ասենք, մեր մասնաճյուղերից միշտ ամեն օր են գալիս մարդիկ, բայց այլազգի բիզնես խմբեր, ինձ թվում է ամեն ամիս։ Ասենք մոտ մի ամիս առաջ Էստոնիայից խումբ ընդունեցինք, էլի իրենց մոտ 20-30 հոգի գործարարներ էին։ Մի երկու ամիս առաջ բանից ընդունեցինք Ռուսաստանի Կարելիա ծայրամասերից էլի ինչ որ բիզնես միություններ 30-40 հոգանոց եւ այլն եւ այլն, այսինքն անընդհատ ինչ որ խմբեր բան ենք անում, էլի ընդունում ենք, դե այդ գալիս է նաեւ նրանց, որ երևի այդ բիզնես խմբերը որ գալիս են Հայաստան, նայում են ով կա բիզնեսի, ինչ համայնք կա բան, մեզ են գտնում, գրում են, դե այս դեպքում Լեհաստան դեպքում ուրիշ էր, մեր ընկերն ու ակումբական ընկերներ ոնց որ կազմակերպիչը, դրա համար ոնց որ համատեղ կազմակերպված միջոցառում էր, բայց այտենց այլ խմբեր միշտ ընդունում ենք ու մեր ակումբականներին գրում ենք, որ այսօր ունենք Էստոնիայից գործարարներ, այսինչ, այսինչ պրոֆիլներ դնում են գործարարներ, ով ինչով է զբաղվում, ում հետաքրքիր է, համեցեք այս մարդկանց հետ ծանոթացեք։ Այսօր ունենք, չգիտեմ, Նովոսիբիրսկից գործարարներ, այսինչ, այսինչ մարդիկն են, ում հետաքրքիր է, համեցեք ծանոթացեք, բան դե ծանոթած լինում է մեր մոտ։ Հետևում եք ոնց է ավարտվում, այսինքն ինչ որ դատա պահում եք, թե հանդիպումները ինչ ավարտ են ունենում։ Չգիտեմ, ասենք անցած տարի եղած հանդիպումներից արդյունքներ կա, որ կարելի է ամփոփել։ Տեսեք, իրականում չենք հետևում, որովհետև առելի մեծ քանակ են, չենք հասցնում նույնիսկ հետևել, էլի, օրինակ, հիշում եմ, որ բանից եկան նախորդը այդ Ռուսաստանից խումբը որ եկավ, դրանց հետո մի քանի պայմանավորություն գնաց առաջ սուրճի արտահանում բանում, հետո հարցրեցի մի երկու շաբաթ հետո, ասի ոնց է, ինչ վիճակը, բա խոսակցությունները մեջ են գնում է առաջ բան եւ այլն, եւ այլն։ Դենց որ մի մեկ երկու հետևում ենք, բայց այտենց գլոբալ չենք հասցնում հետևել, որովհետեւ տենց առալը մեծ քանակ է։ Մեր ակումբի ներսում 30-40 գործարք օրն է լինում։ Օր բայց այդ ներսում միայն Այդ ներսում մենակ, էլի, հա, մենք այդ էլ չենք հասցնում բան անել, էլի, այդ իրականում վերցնում ենք թվով, բայց չենք կարող հետևենք։ Այն մեծ գործարքներն ենք հետևում, մեծ ասելով նկատի ունեմ միլիոն դոլարից ավել, այսինքն հարցում ենք անում, էլի, մի քանի ամիսի մեկ, 5-6 ամիսի մեկ հարցում ենք անում, այդ մեծ գործարքները աշխատում ենք դուրս բերենք, հետո ներկայացնենք։ Հետո հրապարակում եք նաև, հա, ինչ որ միտեղ ամփոփ գրում եք, որտեղ ինչա տեղի։ Տարվա վերջում սովորաբար, օրինակ, այս տարվա վերջում գրեցի 1 միլիոն դոլարից ավել բոլոր գործարքների մասին գրեցի, բոլոր չէ, մի մասի մասին, մի 20-30 գործարքի մասին գնացի, ամենամեծը 15 միլիոն էր եղել։ 15 միլիոն դոլարի սահմաններում։ Հայաստանի ներսում էր գործարքը։ Չէ, այս 15 միլիոնը կես ներսից էր, կես դրսից բանն էր, բիզնես ցենտր էր, որը մեր ակումբական էր, բիզնես ցենտրում տարածքներ էին գնել, ու բանը, մոտ կեսը դրսի ակումբականներ, կես ներսի, մեծ մասը Ռուսաստանը մեր ակումբականներն էին։ 15 միլիոնը, տենց 7-8 միլիոնը դրսից էր, 7-8 միլիոնը ներսից։ Այսինքն ավելի ակտիվ ամեն դեպքում ռուսական թևն է, ճիշտ եմ հասկանում ակումբի։ Այս պայմանությամբ ակտիվ է, քանի որ այնտեղ տնտեսական բան է, կայունություն չկա։ Փոփոխություններ են, այո, փոփոխությունների ժամանակ ակտիվանում են գործարարները։ Ու ասեմ ոչ միայն հայ գործարարներ, նաև ռուս եւ այլն եւ այլն, այսինքն իրանք բոլորը հիմա խառնված են իրար, որտեղ Ռուսաստան ներսում տնտեսություն դե բան է, էլի համ ծանր է, համ էլ պլյուս դրա բան անզիջում բան են, հարկավակության պրոցեսներ են գնում բավական ծանր հետևանքներով բիզնեսների համար, ու տենց շատ բիզնեսներ սնանկ անում են, գործերը վատանում են, կախվում են, շուկաները Ռելոկացիային օգնում է, առիթները լինում է։ Հա, հա, լինում է, հենց երեկ օրինակ մի թեմայով խոսում ենք, այսինքն լինում է, տենց հատուկ ետուղությամբ չենք աշխատում, բայց որ դիմում են ակումբականները, ու մենակ Ռուսաստանից չէ, Ֆինլանդիայից օրինակ, տենց օրինակ, այսինքն տարբեր երկրներից որ դիմում են։ Այդ բարի մարդը, որ Ֆինլանդիայից որոշել է գա Հայաստան։ Հա, մեր շատ լավ մի հրաշալի անձնավորություն գնացել է Սյունիքի ամնակորած Լծեն գյուղում, որտեղ 15 տուն կա եւ 5 տունն են, 5 տան մեջ են մարդիկ ապրում, գնացել դե մի 3 միլիոն դոլար ներդրում արել այդ գյուղում։ Իր պապական գյուղն է, որ վերականգնվի կյանքը այդ գյուղում, հա, մի շատ լավ հյուրանոց է կառուցել այնտեղ ու գյուղն է վերանորոգում, հրապարակով բան ամեն ինչ վերանորոգում է, կանալիզացիա է սարքում գյուղի համար։ Օրինակ, տենց շոր անձնավորություն կա, որը որ մեր էլի ակումբական է, իրար հետ սա Ֆինլանդիայում ենք մասնաճյուղ բացելու։ Հիմա բանը, իրար հետ աշխատում ենք, այստեղ ուզում է տեղափոխվի ինչ որ հարցերով, հազար տարբեր տեսակի հարցերով օգտակար ենք լինում իրեն։ Հուսանք, որ ինքը կհաջողի ձեր այդ գործընկերով Լծենա գնաց։ Լծենը, հա, հա, կհաջողի անպայման։ Կմնա այդ շատ տենց։ Հա, անպայման, հա, ինքը չէ, ինքը Երևանում է հիմնականում, չնայած տարբեր դե եղել է շատ մնում, բայց այսինքն այնտեղ ձեռնարկություն է հիմնել, հուսանք, որ կհաջողի այդ ձեռնարկությունը ինքը այդ։ Հա, այդ հատվածը կզարգացնի ու այդ դրանք լավ բան են, էլի։ Գովելի եւ դրական, դրական գործեր են։ Տենց մարդկանց հասնում է, որ իրանց մոտ ամեն ինչ լավ է։ Հա, այդ բիզնես տրամաբանություն չի այդտեղ, էլի, որովհետև ոչ մի բիզնես տրամաբանություն սոցիալական պատասխանատվության հարց է։ Շատ է դա, էլի, հա, բայց ինքն էս չէ, էլի, որ, չգիտեմ, ուրիշ տեղ 50 միլիոն էր ներդրեց, այդտեղ էլ 3 միլիոն ներդրեց։ Այդ իրա ոնց որ միակ ներդրումն է, էլի, չէ, Երևանում էլ ունի ներդրումներ, բայց հիմնական ներդրումներից մեկն է իրա, էլի։ Այդ մարդը տենց 100%-ով ներդրվել է գործի մեջ, էլի, որ տենց հաջող։ Մանթաշյանց գլոբալի մասին խոսենք։ Կարծես թե Մանթաշյանցի ամենամեծ միջոցառումն է սա, ամենամասը։ Հա, տարվա ամենամեծն է, հա, մենք բան ենք անում, ամբողջ աշխարհի մասնաճյուղերից հավաքում ենք Հայաստան։ Անցյալ տարի 20 երկրից մարդ եղավ, տենց եթե խոսենք ակումբական մի 500 հոգի, բայց ոչ ակումբական էլ 1000 հոգին անցանք, հա։ Այս տարի տենց մոտավորապես մեր հաշվարկներով 25-30 երկրից է մարդ լինելու։ Քանի մարդ եք սպասում։ Մինչև 1000, 1000-ի սահմաններում սպասում ենք։ Կանադայից սկսած մինչև, չգիտեմ, Ֆինլանդիա ու Սաուդյան Արաբիա ու տենց տարբեր տեղերից լինելու են։ Մեծ պատվիրակություններ լինելու է ռուսական կողմից, ամերիկյան կողմից, Ամերիկայից մեր Լոս Անջելես մասնաճյուղից օրինակ մոտ 20-25 հոգի լինելու են, Նյու Յորքից են մարդիկ լինելու, Վաշինգտոնից են լինելու, Օհայոյից են լինելու։ Նյու Յորք, Վաշինգտոն դե հեսա բացվելու ենք, այս տարի ենք բացվելու տարվա վերջ հոկտեմբերին։ Դրա համար ոնց որ, բայց նախապես էլի գալիս են, շատերը որ դեռ չենք բացվել, բայց իրենք դեռ գալիս են։ Մինչև միջոցառման բովանդակությանը հասնելը մի քանի տեխնիկական հարց քննարկենք։ Օրինակ, Լուսահոգի Կարենի հետ Վարդանյան երբ խոսում ենք, ինքը ասում էր, որ Հայաստանում մենք խնդիր ունենք մեծ մասշտաբի միջոցառումներ անցկացնելու, այսինքն ինչ-որ դահլիճների, հյուրանոցների, դուք էլ եք բախվում դրան, էդ ուզում հասկանալ։ Միշտ, միշտ հիմա էլ այդ խնդիրը ունենք ու տենց փորձում ենք լուծումներ գտնենք, նոր օրինակ բանը, Գառնին ենք վարձակալել։ Գառնի տաճարը, որտեղ բաց օդի է, 1000 հոգի մարդ կարողանանք հավաքենք այնտեղ։ Իսկ այդ հյուրանոցների հարցը մնալու։ Հյուրանոցների հարցը, տեսեք, կենտրոնում ենք մեծ քաղաքներում, որտեղ շատ հյուրանոցային բան կա։ Երևան։ Երևանում չէ, բան, Ծաղկաձոր Դիլիջան։ Հա։ Այսինքն որտեղ մի հատ դալիճ վերցնում ենք, Ծաղկաձոր մի հյուրանոց կար, որ այդպես մեծ դալիճ ուներ, բան, այդ հյուրանոցը, ու այդ հյուրանոցի դալիճը վերցնում ենք, այդ հյուրանոցն էլ փակում ենք, էլի։ Ու մոտակա մի 2-3 հյուրանոց էլ ենք վերցնում։ Հա, հիմա այս տարի նույն էլ Դիլիջան ենք անում, Դիլիջանում, բայց էլի օրինակ մեր բանը փոքր է դալիճ ամեն դեպքում, բայց դե խցկվելով պետքա տեղավորվենք, սենց ասեմ։ Հա, որտեղ ձեր ասած մասշտաբները մեծ, մեծ մասշտաբներ են։ Հա, մենք բան ենք անում, ոնց որ տեղավորվում ենք հյուրանոցի առումով, տեղավորում ենք մի քանի հյուրանոցներում, բայց դալիճը մի դալիճ ենք միջոցառումները հիմնականում մի դալիճ։ Հիմա այդ մեր ընկերներն ակումբականները այս խնդիրը ոնց որ անդադ տեսնելուց լավ է, հենց հիմա այս շինարարություն գնում է, մի քանի պրոյեկտներ գնում են, որ մեծ դալիճներ կունենանք մարզերում։ Մարզերում կարևոր է, Երևանում կա, հա, ճիշտ է, շատ չի ընտրությունը, 2-3 ընտրություն կա, բանը, այդպես մեծ միջոցառումների, բայց մարզերում չկա ընդհանրապես ընտրություն ու հիմա լավ է, օրինակ մեր էլի մեր ընկերներն ակումբականներ, ովքեր որ տեղ տեսնում են այս խնդրի մասին, հիմա օրինակ իրենք մի քանի բաներ պլանավորում են անեն, ու ինձ թվում է մյուս տարի ամռանը արդեն մենք մեկը կունենանք, օրինակ Սևանի մոտ, որը մեծ դահլիճ կլինի, տեղավորի մոտավորապես 500-600 հոգի, 700 տենց այդ սահմաններում էլի։ Եվ արդեն դա ավելի հեշտ կլինի։ Հա, արդեն հեշտ կլինի։ Սևանն էլ լավ լոկացիա է, որտեղ Սևանում էլ եթե այդ մի հյուրանոցը չի հերիքում, դու կարաս կողքերում այլ հյուրանոցներ տեղավորվես։ Մեծ հաշվով, հա։ Մի ժամ հեռավորության վրա, ավելի կարճ, մի ժամ Երևան էլ կմնան, հա, այդ եմ ասում, այսինքն մի ժամ հեռավորության վրա Երևանն է, 20-25 րոպե հեռավորության վրա ինչ որ Դիլիջան կա եւ այլն, էլի այդտեղ էլ կա։ Սևանի այլ հյուրանոցներ են կարող տեղավորեն, այդ առումով լավ է, բայց հա այդ մեծ մեծ դալիճների խնդիրը, մեծ միջոցառումների խնդիրը մեր մոտ դեռ ունենք, մեծ համերգներ էլ ունենք։ Մի էլի տղա կար էս վերջերս Սոչիում խոսեցի հետը, օրինակ Գյումրիում էր պլանավորում սարքեր, էլի Սոչիից գյումրեցի էր, Գյումրիում 1500 հոգանոց դալիճ էր պլանավորում սարքեր, ամֆիթատրոն, համերգների բաների, դրա պահանջարկն շատ-շատ կա։ Օրինակ մեծ համերգներ Գյումրիում հնարավոր չի կազմակերպել։ Ցավոք սիրտ, ինչ որ ֆանտաստիկ քաղաք է դառել Գյումրին, այսինքն միշտ եղել է, հիմա նորից վերգտել է իրան։ Բայց մեծ միջոցառումներ հնարավոր չէ, բայց պատկերացրեք մեծ աստղերի համերգներ դու դնես Գյումրին, որտեղ 2000, 3000, 4000 մարդ գնա, ասենք այդ Գյումրին այդ երկու օրը կապրի հաստատ, էլի մենակ այդ միջոցառումը, բայց այդպես մեծ դալիճներ չկան։ Մեծ դալիճները շատ կարևոր են, մեծ դալիճները հնարավորություն են տալիս մեծ միջոցառումներ անելու։ Ու խրախուսում է միջոցառում անողներին էլ է խրախուսում, այսինքն իրենք տեսնում են դրա հնարավորությունը եւ անում են։ Մանթաշյանց գլոբալին գալով, պատվիրակները տարբեր երկրներից գալիս են Հայաստան, նախ միշտ Հայաստանում է արվում Միշտ Հայաստանում, այդ մեկը պարտադիր։ Տենց է ստացվել, թե տենց որոշում կա։ Չէ, չէ, որոշում կա, որ օր լինի, որ մեր գլոբալ հայ բաները, գործարարները ամբողջ աշխարհից հավաքվեն Հայաստան, այդ ոնց որ մենք նաև ոնց ի սկզբանե գաղափարներ ոնց որ հայկական Դավոսը ստանանք։ Այսինքն օրեր, մի շաբաթ, որը կլինի մենակ տնտեսության մասին տնտեսության մասին, տնտեսության թեմայով ու ամբողջ աշխարհի հայ տնտեսության ոլորտի գործարարներ կգան ու իրականում այդ երբ որ նպատակ դրինք 2022 թվականներ, եթե չեմ սխալվում, այսինքն առաջի անգամ մի 50 հոգի եկավ դրսից, Մոսկվայից եկան մի քանի հոգի եւ այլն եւ այլն, հա, փոքր էր հավաքը, բայց խոսում ենք այդ Դավոսի մասին, հիմա արդեն մի քիչ մոտենում ենք, էլի, հիմա արդեն դրսից այս տարի սպասում ենք 250 հոգի մոտավորապես, մենակ դրսից։ Ու բանը, ու արդեն ոչ ակումբականներ էլ զանգում են, ուզում են միանան, ու շատ խոշոր գործարարներ, օրինակ Կանադայից զանգեցին երեկ չէ առաջ օրը, մեծ Չիկագոյից զանգեցին, էլի մեծ գործարարներ են, շատ մեծ հայտնի ազգանուններ ու անուններ են, իրենք էլ օրինակ ուզում են գան, մասնակցեն, ինձ բան ծրագիրը խնդրեցին եւ այլն եւ այլն։ Տենց, այսինքն արդեն հիմա ակումբից դուրս էլ է գալիս, մարդիկ զգում են, որ այս օրերին Հայաստանում լինել լավ է։ Ակումբից դուրս ֆորմատ է դառնում ընդհանուր գործարարության։ Հայ տնտեսական հա միավորելու համար այդ առումով շատ լավ է։ Մենք նույնիսկ այս նույն լեհերը, որ եկել էին, իրենք էլ հետաքրքրություն ցուցաբերեցին, որ գան, դե լավ հնարավորություն է գաս, մի շաբաթ, այդ մի շաբաթվա մեջ 30 երկրից գործարարների հետ շփվես։ Ինչ վատ է, որ ով չի ուզենա, բոլորն էլ կուզենան։ Հետո ինչ որ բոլորը հայ են, այսինքն ինքը ամեն դեպքում միջազգային է դառնում, իրենց համար գալիս են, չգիտեմ, ուրիշ երկրի գործարարների հետ են շփվում։ Հա, Գերմանիայի գործարարների հետ է շփվում, չգիտեմ, Լոս Անջելես, Միացյալ Նահանգների գործարարների հետ է շփվում, լեհի համար այդ հետաքրքիր է շատ։ Ու բանը կա, այդ բան, ձգտումը կա, այլ ազգերի, օրինակ վրացիների կողմից հետաքրքրություն կա, այս տարի երևելի կմասնակցեն, անցյալ տարի էլ կարծեմ փոքր խմբով մասնակցեցին։ Տենց, այս այդ ուղղությամբ էլ է գնում, որ արդեն այլ ազգերն էլ են հետաքրքրություն ցուցաբերում։ Որոմ ակումբների միություններ լինում են, միությունների միություններ։ Չեմ հանդիպել, ճիշտն ասած, միությունների։ Ինչ որ առաջարկ չեք ստացել, ինչ որ մի միություն դիմի, ասի մենք 5 ակումբանոց միություն ենք առանձին, կարող է ուզենաք մեզ անդամակցեք։ Որտեւ ասոցիացիաները ունենում են ասոցիացիաներ իրանց։ Կարող խորհուրդ լինի կամ բան, էլի տենց շոր բան կարող։ Կառույցները լինում են մեկ-մեկ։ Ինչ են ստանալու այդ Մանթաշյանց Global եկողները ի վերջո, այսինքն ինչ ա լինել։ Դրանք պանելային քննարկումներ են, թե դասախոսություններ են, թե եւենա, եւենա։ Դե բանն է, իրականում ամեն ինչ, պանելային քննարկումներ կան, սեմինարներ կան, դասախոսություններ կան, network կա շատ, բիզնես տուրեր կան տարբեր տեղեր, օրինակ բիզնես տուրեր են կանում նաև մարզերում։ Մենք երեք ուղղությամբ բիզնես տուր ենք անում, ու նաև մի քիչ Հայաստանից դուրս են գալիս Ջավախք էլ ունենք բիզնես տուր։ Բան, երեք ուղղությամբ ունենք, Գորիս ունենք բիզնես տուր, ունենք Արմավիրի մարզ եւ Ջավախք։ Այդ բանն է, դե բոլոր տեղերում մասնաճյուղեր ունենք, մեր մասնաճյուղերով է ոնց որ կազմակերպվում, այնտեղ լինելու համ գնալու են օրինակ Գորիս տեսնեն, ծանոթանան մեր Գորիսի գործարար ընկերների հետ, իրենց բիզնեսների հետ ծանոթանան եւ այլն եւ այլն, պլյուս դրա ժամանցային բան է լինելու այնտեղ, նաև ծանոթ մշակութային, ասենք ծանոթանան Գորիսի հետ եւ այլն, որ էլի շատ հետաքրքիր ֆորմատ է, որովհետեւ Լոս Անջելեսից կամ Մոսկվայից կամ չգիտեմ բանից Վոլգագրադից մարդիկ գալիս են այստեղ, իրենք ուրիշ առիթ չկա որ իրենք լինեն Գորիսում։ Օրինակ անցյալ տարի Կապան էր, դե Կապանում էլ մասնաճյուղն ենք, անցյալ տարի նույն ճանապարհը դեպի Կապան էր, տուրը Կապան էր ու օրինակ Մոսկվայի մեր ակումբական ընկերներն եկան Կապան խոստուп բարձրացան։ Ասենք լավ է։ Հա 20 հոգի մոտավորապես խոստուп բարձրացան։ Հիմա այդ Մոսկվայի ընկերների համար էլ ուրիշ ինչ առիթ պետք է լիներ, որ որ իրանք խոստուп գնան։ Հա, հաստատ չէր, այդպես տարվա մեջ մի անգամ, երկու անգամ Հայաստան են գալիս, խոստուп բարձրանալու առիթ հաստատ չէր լինի։ Նույնը Գորիս են գնալու, հետո դե Արմավիրի մարզ ու Ջավախք, այդ բանը այդ նաև կարևոր է, որ ծանոթ լինեն, պատկերացնեն, հասկանան նաև Հայաստանի շրջանները, մեր բան դրսի ակումբական ընկերները, գործարարները, որ նաև շրջան, որ Հայաստան լավ պատկերացնեն, որովհետև սովորաբար գալիս են Երևան, պտտվում են Երևանում ու գնում են, տենց ինձ թվում է թե Հայաստան եկել, էլի, բայց իրականում Երևանն եկել, հա։ Բարամ նմանատիպ միջոցառումներին ենթադրում է նաև ինչ որ պետական այրերի ներկայություն։ Օրինակ Դավոսում չեն գալի տեղական պաշտոնյաներ։ Երևի թե տեղականներն էլ են գալիս, հա, իհարկե։ Գյուղապետը Դավոսը։ Հա, ասենք տենց ինչ որ այդ կանտոնի ղեկավարը բան, բայց ամեն դեպքում համաշխարհային լիդերների ինչ որ մի մասը գոնե տնտեսական բլոկը հավաքվում է։ Հասկանում եմ, որ Հայաստանը դեռ կենտրոնը չի, բայց գոնե հարևան երկրներով կարելի է գնալ, ասենք Վրաստանից ինչ որ պետական այրեր կան վրացական դելեգացիայի հետ։ Վստահ եմ, որ Հայաստանից գալիս են, այսինքն մեր տեղական չինովնիկները լինում են։ Գալիս են, հա, նախարարներ տարբեր միշտ ներկա լինում են։ Ճիշտ ասած, պետական պաշտոնը Վրաստանից կամ այլ երկրներից դեռ չենք բան արել, էլի չենք մշակել տենց ֆորմատ, մտներովս էլ չէր անցել, ճիշտ ասած, որ կարելի իրենց էլ հրավիրել։ Դե կարելի է ինչ-որ փուլի հրավիրել։ Այդ դեպքում մեր կողմից էլ պետք է պետական ներգրավվածություն լինի, ասենք բիզնես միությունը չի կարող էլի Վրաստանի էկոնոմիկայի նախարարին հրավիրի, այտենց մի քիչ սխալ կհասկանան, ճիշտ կլինի, որ մեր էկոնոմիկայի նախարարությունը հրավիրի, օրինակ։ Այտենց բան կար էլի, օրինակ մեր Նիդեռլանդներից, մեր, չէ, Նիդեռլանդից չէ, Նորվեգիայից այդ երկաթի հարկման խնդիր ունենք, այնտեղ մեկը գործունեություն ուզում ծավալի այստեղ ու խնդիր ուներ, որ համ այնտեղ է հարկվում, համ այստեղ, դե պայմանագիր պետք է կնքեն, որ կրկնակի հարկման բանը դուրս գար։ Նոր թարմ բան եմ ասում, մենք գրեցինք Նիդեռլանդների, ում գրեցինք, էկոնոմիկայի նախարարության, եթե չեմ սխալվում, որ խնդրում եմ բան անել, դիտարկել այդ կրկնակի հարկման ռեժիմից դուրս գալու պայման։ Ուղարկեցին պետության վրա, հա։ Հա, իրենք ասեն, կոպիտ ասած, դուք ով եք, եթե Ում անունից եք խոսում, հա, թող պետությունը թող դիմի ֆինանսների նախարարության իրենց, ինքը կզբաղվի, էլի, ոնց որ իրենց ասած այդ էր։ Նույնը ստեղ է, էլի, այսինքն մենք ստեղ, եթե սենց միջոցառումներով այլ երկրի այրեր կան, պետք է նաև մեր պետական ներգրավվածություն լինի կազմակերպչական տեսանկյունից, որը որ այս պայմանությամբ չկա։ Իսկ ցանկություն կա, թե ցանկություն էլ չկա։ Վատ, այսինքն վատ տեսանկյունից չեմ ասում, կարող է անհրաժեշտությունը չկա, ոչ թե ցանկությունը չկա, էլի։ Չէ, բան չի եղել, այտենց ցանկություն չենք ունեցել, այսինքն այտենց խնդիր չենք ունեցել դրած, որ պետության հետ աշխատենք, համագործակցենք, որ այսպես միջոցառումների կազմակերպենք։ Մենք իրականում վատ ենք այդպիսի հարցերում, որ պետության հետ աշխատենք։ Ինչու ենք վատ, որովհետև չենք դիմանում այդ բյուրոկրատական պրոցեսների ու երկարության ու ժամանակին։ Դե երկար է եւ տանջալից, այսինքն ինչ որ մասնավորը 3 օրում անում, պետական համակարգը կարա 15 օրում անի այդ ամեն ինչը, դե հիմա այտենց բան չէ։ Այդ պետքա այտենց առանձին բան ունենաս, էլի ուղղություն ունենաս, որ այդ ուղղությամբ աշխատեն, հա, հիմա մենք մեր մոտ վատ է ստացվում այդ գլոբալ։ Ճիշտ է, նենց չի որ համագործակցում ենք, բան, բայց համագործակցում հիմնականում մեր միջոցառումների շրջանակներում կամ իրենք են ինչ-որ բան կազմակերպում, հրավիրում։ Համատեղ դե չունենք այդպիսի ոչ որևէ բան չունենք պետության հետ համատեղ։ Հա, այդ որովհետև հա չեն կարողանում այտենց համատեղ պրոյեկտներ աշխատենք, մի քիչ բիզնեսի ու պետության բանը գործունեության տրամաբանությունը տարբեր է։ Մի քիչ չէ, շատ տարբեր է, հա։ Հա, բայց ցավոք սրտի պիտի իրար հետ միշտ մի գծով լինեն, էլի, որ երկուսն էլ հաջողեն։ Հա, համաձայն եմ, հա, համաձայն եմ։ Մեկս առանց մյուսի չեն կարող։ Երկար տենց բան անհնարին է, բիզնեսը չի կարող հաջողի առանց պետության եւ իհարկե հակառակը։ Հա, համաձայն եմ, դե իրականում համագործակցում ենք, զուտ համատեղ միջոցառումներ չենք անում։ Համագործակցում ենք, ասենք նույն պետություն, էկոնոմիկայի նախարարությունը միշտ մեզ ուղարկում է բոլոր պրոյեկտները, բոլոր օրենսդրական թեմաները, առաջարկները, մենք մերոնց ենք ուղարկում, քննարկումներ լինում, հանդիպումներ եւ այլն, անընդհատ։ Եվ դենց ամիս չկա, որ որևէ ինչ-որ նախարարի հետ չհանդիպենք տնտեսության թեմայով կամ ինչ-որ հարց չքննարկենք եւ այլն եւ այլն, բայց համատեղ դեռ որևէ բան չենք արել, հա, չենք։ Նմանատիպ միջոցառումների իհարկե երևի թե կեսը, եթե ոչ ավելին, networking-ի հատվածն է, այսինքն մարդիկ գալիս են networking-ի։ Կեսը համատարած։ Մի փոքր մյուս կեսի մասին խոսենք։ Մյուս կեսը ինչ ա լինելու, թեմաները մշակված են, պանելային քննարկումների, թեզը։ Երկրորդ օրն է, հա։ Առաջ օրը դե Գառնի տաճարում է բացում լինելու, երկրորդ օրը Մարիոթում ենք, 40 թեմա ունենք։ Չէ, կներես, 10 թեմա ունենք, 40 սպիկեր։ 10 թեմա, 40 սպիկեր, սպիկերները տարբեր տեղերից, տարբեր երկրներից, բան, չգիտեմ, Իսպանիայից սկսած մինչև Գյումրի, օրինակ, էլի։ Ու այդտեղ հիմնականում կոնկրետ այդ միջոցառումը սովորաբար այդ 7 օրը փակ է։ Փակ է, այսինքն մենք դրսից մարդ չի մասնակցում, բայց այդ միջոցառման տոմսով կարող են գնալ մասնակցել։ Այդ էլ նաև մեր բանն է, որ տենց մեծ աղմուկ չի հանում։ Մենք եթե մասշտաբի տեսանկյունից նայենք, շատ լայն միջոցառում է, էլի, այսինքն։ Հա, մենք մասշտաբի տեսանկյունից նայենք, ոնց որ էլի մեծ մասշտաբային, էլի լավ ներդրումով եթե բան անենք, ասենք բավական մեծ նաև գումար է ներդրում արվում այդ միջոցառման վրա, բայց օրինակ Sevan Startup Summit-ի աղմուկը ավելի շատ է։ Հա, ինչու, որովհետև Sevan Startup Summit-ին դրսից մարդիկ մասնակցում են ու ավտոմատ ոնց որ աղմուկ շատ է լինում։ Մեր մոտ դրսից չենք թողնում որ մասնակցեն։ Հա, ու ավտոմատ մենք մեզնով ենք լինում, փակվում ենք, ճիշտ է, 1000 հոգի բիզնեսմեն ենք հավաքում մի տեղ աշխարհի 30 երկրներից, այսինքն վատ ֆորմա չէ, ընթացքում 15 միլիոն դոլարանոց ներդրումային գործարքներ լինում միմյանց միջև բան, էլի, տենց բարձր իմաստով, էլի, կարող մի քանի օրինակներ եղել են, ասենք 5 միլիոն, 10 միլիոն, 15 միլիոն դոլարանոց գործարքներ հենց այդ օրի ընթացքում տարբեր երկրներից, որ այդ մարդիկ ուրիշ տարբերակ չկար որ իրար հանդիպեին։ Հա, բայց մեկը մեր մոտից ոնց որ ինք բանը այդքան աղմուկ այդքան շատ չի, հա, որովհետև ինքը փակ միջոցառում է, էլի։ Դրա օրինակ լուծումն էլ ենք ուզում գտնենք, էլի, որովհետև իրական ով մասնակցում է, ասում է փաստորեն sense բան կարար Հայաստանում, այսինքն չեն, հա, չեն պատկերացնում, որովհետև կողքից չի երևում ինչ է կատարվում, չի երևում, որովհետև փակ է, հա, տենց ինչ որ խնդիր բան ունենք, էլի, Բայց կա խնդիր ավելի բաց լինելու, Արամ։ Մի քիչ սխալ են պատկերացնում, մասշտաբը չեն պատկերացնում, դրա հետ կապված է, իսկ կուզենայի, որ ավելի ոչ թե բաց լինեն, ավելի օբյեկտիվ ինֆորմացիա շատ լինի։ Հա, դե բաց չէ, տենց խնդիր չունենք, չենք ուզում, որ դրսից ամեն մարդ մասնակցի, շատ մարդ մասնակցեն։ Այդ բաց մի օր ունենք բաց, այդ օրը հա հնարավոր է, բայց այդ էլ մյուս կողմից էլ հա իր բացական կողմ ունի, այնա որ տենց մարդիկ կողքից չեն պատկերացնում ինչ է կատարվում։ Չափերը, մասշտաբները, խոսակցությունների մակարդակը, հա, կնքվող պայմանագրերը եւ այլն։ Ասենք մի քանի հոգի միլիարդից ավել բան ունենք, կարողություն ունեցող մարդ է գալու մեր ակումբական 3-4 հոգի օրինակ։ Այնց մարդիկ են գալիս, որ հիմա հենց շատ բան ունեցող, էլի մեծ հեղինակություն ունեցող, մեծ ազդեցություն ունեցող, անենց եւ այլն եւ այլն, էլի հիմա չեմ ուզում անուններ տամ, որովհետեւ այնց վստահ չեմ, որ իրենք կողմ կլինեն այդ մասին, բայց հա շատ մեծ գործարներ են գալիս, բայց այդ մասին տենց չի լուսաբանում առանձնապես, էլի, հա։ Այդ էլ բայց մեր որոշումն է, էլի, տենց։ Այս քննարկման արդյունքում հարց է ինձ հետաքրքրում, էլի, երևի թե համաշխարհային հայկական բիզնեսին, համահայկական բիզնեսին, սենց ֆիքսենք, դուք ամենամոտն եք ինստիտուցիոնալ առումով։ Իսկ հա, որպես կառույց։ Ինչ որ մոտավոր հաշվարկ ունեք աշխարհում հայկական կապիտալը ինչքան է։ Տեսեք, բանը Ռուբեն Վարդանյանը ժամանակին հաշվարկել էր 200 միլիարդի սահմաններում էր ասում, բայց իմ կարծիքով մի քիչ ավել է թիվը։ Դե երևի ավելացել էլ է ժամանակի հետ։ Պլյուս ավելացել է, հա, այդ մի 7 տարի առաջ էր։ Մեկը աճում են, չէ, գործարարները։ Ինձ թվում է թիվը հիմա տես կրկնակի ավել է մինիմում, ամենակիչը։ Ինչու, որտեվ ես ասենք 3-4 միլիարդատեր կա մեր ակումբում, ում կարողություն միլիարդից ավել է։ Տեղական թե դրսի։ Չէ, դրսից, ու որին որ ոչ մեկ չի ճանաչում։ Հա։ Իսկ վստահ եմ, ոչ մեկ չի ճանաչում, այդ մարդկանց անուն ազգանունը ոչ մեկին ոչ մի բան չի ասի։ Հասկանում եք, մենք գիտենք անուններ, այդ Forbes-ի ցուցակում հայտնված Նուբար Ռաֆեյան, չգիտեմ ինչ են, կամ ռուսական Forbes-ում Սամվել Կարապետյան եւ այլն։ Հա, եւ այլն։ Այդ անունները գիտենք, բայց այս մարդկանց անունները չկա Forbes-ում, չէ լինելու երբեք, որովհետեւ իրենք նույնիսկ տարեկան վճարում են, որ իրենց մասին ինֆորմացիա չլինի ոչ միտեղ։ Ես նրանց օրինակ էլ գիտեմ։ Այս ծառայություն կա, վճարում ես քո մասին մաքրում հա, ինֆորմացիան, հա։ Այսինքն տենց բան էլ, տենց մարդիկ էլ կան իրենց մեջ, էլի, հետևաբար այդ մարդկանց անունը չի լինելու ոչ միտեղ։ Հետևաբար այդ մարդկանց մասին կարողությունների մասին ինֆորմացիան չի լինելու Ռուբեն Վարդանյանի ցուցակներում։ Այսինքն այդ ամեն ինչ հաշվի առնելով կարծում եմ տենց կլինի մի կես 500 400-500 միլիարդ դոլարի սահմաններում։ Հետո մի ուրիշ կարևոր բան էլ կա։ Տեսեք, մենք հայաստանցիները համաշխարհային տնտեսական ու նաև Հայաստան տնտեսական քարտեզում հայտնվել են 90-ականներին։ Այո, շուտ մենք նոր ենք այդ այս գործի մեջ։ Մինչև այդ Բեյրութայ, Լիբանանայ եւ այլն եւ այլն եւ այլն։ Մինչև այդ հայաստանցիներին արգելվում էր բիզնեսով, չեն զբաղվել։ Հիմա այդ հայաստանցիները սկսել են թափ հավաքել։ Այսինքն իրենք որ 98-ին, 2000-ին, 96-ին, 95-ին Հայաստանից գնացել են ծակ գրպանով Լոս Անջելես, Մոսկվա, չգիտեմ, Կանադա եւ այլն եւ այլն, Արգենտինա, այ իրենք արդեն 30 տարի այնտեղ են, 25 տարի, արդեն կարողությունը սկսում է կայանալ։ Օրինակ մի քանի օր առաջ էլի մեր հարևան երկրներից մեկ խոսում էի էլի մի գործարար հետ, որը որ միլիարդից ավել էր իր կարողությունը, 2001 թվականն էին տեղափոխվել։ 25 տարի է աշխատում։ 2010-ն էլ մեծ սնանկացել էին զրոյական, հետո նորից են սկսել զրոյից, այսինքն այս հա մոտ 25 տարվա մեջ, հա, որտեվ իրական մեծ կարողություն դու տենց 20 տարվա ընթացքում ես տրամաբանական ճանապարհով ես աշխատում այդ կարողությունը, այո, եթե բան չես, հա։ Այդ 90-ականների սկզբներն էր, մի փուլ կար տենց, որ ընկնում էր գլխիդ, խառը ժամանակ, խառը ժամանակ, բայց այդ ընկածների մեծ մասը կորցնում էին հետո, էլի, որտեվ իրենք չէին քրտնել այդ կարողությունը ստեղծելու։ Չէին հասկանում, հա։ Հա, դրա համար շատերը կորցնում են։ Կան մարդիկ, որ պահեցին եւ ռուս օլիգարխների մեջ եւ հայ օլիգարխների մեջ, բայց մեծ մասը մեկը կորցրեցին ամեն ինչ։ Հիմա հետո տենց 94-5 թվականից հետո էլ տենց բաներ չէր կատարվում, էլ տենց պրոցեսներ ավարտվեց, բան մասնավորեցումը ավարտվեց, բան այդ ամեն ինչը ավարտվեց, հետևաբար տենց պրոցեսներ չէր կատարվում։ Ու այդտեղ արդեն մնաց քրտինքով ստանալ։ Ու այդ մարդիկ նոր 20, 25, 30 տարի այն նոր հասել են մեծ կարողությունների։ Այ հիմա նոր հասել են մեծ կարողությունների, ժամանակին սոված գնացել են, զրոյից մինուսից սկսել են, ասենք նույն մեր օրինակով ասեմ, Մառլենկայի Գևորգ Ավետյան, որ էլի մեր ակումբում է, Չեխիայի մեր մասնաճյուղում է, Գևորգը պատմում է 2001-ին է, թե 2000-ին է գնացել, ասենք ինքը բաց պատմում էր մեզ լսարանի առաջ, դրա համար ես էլ ես լսել եմ այդ պատմությունը, հա, չեմ, չգիտեմ, ձեր մոտ թե ինչ որ ուրիշ տեղ, այդ քույրը որ թխում է տանում են խանութ, հա, չէ, ինքը ծախել է, բայց ոնց է սկսվել, ասում է, տղա, ես գրկել եմ, ջերմություն ունի 40 աստիճան, փող չունեմ դեղը առնելու, ասենք չեմ կարող չեխերեն խոսամ, ասենք մինչև հիմա որ բան եմ անում, փշաքաղվում է մարմինս, որտեվ այդ բանն էլ որ պատմեց, այդ նույնն էր։ Ու ասում է գնում եմ ապտեկա, ասենք ինչ որ կողքից ինչ որ մեկը եկավ օգնելու դեղերի համար, թե ինչ որ տենց ինչ որ մի բաներ չեմ հիշում, բայց տենց ծանր իրավիճակ, ասում ես հիշում եմ այդ բանը, տղաս գիրկը ջերմություն ունի, ես ոչ մի հնարավորություն չունեմ եւ այլն եւ այլն, այսինքն այդ 2000 թվականին։ Հիմա Չեխիայի ամենամեծ ընկերություններից մեկն է ինքը արդեն ստեղծել, էլի, ու դրա, այսինքն այդ զրոյից չեն սկսել, մինուսից են սկսել։ Հիմա ու այդպիսի պատմությունները շատ-շատ են, ու նոր այդ կարողությունը սկսում է ձևավորվել, նոր ձևավորվում է, դրա համար գնալով ուժեղանալու է այդ բան, տնտեսական մեր դերն ու նշանակությունը ուժեղանալու է, ու մեր ակումբը այս գործին ոնց որ նաև աջակցելու է, օգնելու է, որ այդ պրոցեսներն ավելի արագ բան ունենան, տեղի ունենան։ Տեսեք, մի սենց հետաքրքիր բան ասեմ, էլի, նույն մենք ունենք համայնքներ, որոնք որ որոշ ոլորտներում ուժեղ են։ Օրինակ, շամշադինցիները ուժեղ են սանտեխնիկայի մեջ Ռուսաստանում։ Ինչ հետաքրքիր է, ես չօրինակ չեմ բան։ Որ շամշադինցին հարցնում ես, ինքը սանտեխնիկայի գործի մեջ է։ Ունենք Մոսկվայում ունենք, Վոլգագրադում ունենք շամշադինցի ակումբական բան, իրենք սանտեխնիկա ու լավ են սանտեխնիկան, իրենց ձեռքն է այդ բիզնեսը։ Ախլերակցիներն ուժեղ են շինարարության մեջ, ճանապարհաշինություն, այո։ Մարտունեցիները ուժեղ են ճանապարհաշինություն, շինարարություն, բայց ավելի շատ ճանապարհաշինություն եւ այլն, այսինքն մենք ունենք ոլորտայիններ, որոնք որ այդ ոլորտը գրավել են, էլի, որոշ այդ խմբեր։ Հիմա ոնց է ստացվում։ Այդ ստացվում է այն պատճառով, որ իրենք այդ խմբերը իրար նկատմամբ վստահություն ունեն։ Ու իրար հետ աճում են։ Հիմա մենք այդ նույն բանը անում ենք, բայց հայ կոնտեքստով։ Այսինքն ոչ թե ախթալակցի, ախթալակցի, ոչ թե մարտունեցի, մարտունեցի, այլ հայ հայ։ Շամշադինցի, հա։ Այլ հայ հայ։ Այ հայ հայ, այդ ենք անում էլի հայ հայ հետ։ Մենք հիմա այդ ենք անում էլի, դրա համար մեր կառույցը ինչքան մեծանա ու մենք ինստիտուցիոնալ ենք անում։ Ինչքան մեծանա, այդ պրոցեսն արագացնելու է, ուժեղացնելու է ու տարբեր ոլորտներ սկսելու են հայերը ավելի ակտիվ, արագ գրավել ու եւ մեծանալ։ Սրանով ավարտենք, բայց սա շատ հետաքրքիր թեմա է, ես կարծում եմ մենք կշարունակենք այս թեմայով խոսել, որովհետև իմ մտքով մի բան անցավ, փորձեմ տեղավորել այս միտքը, եթե այդ մարդիկ, որոնք որ ունեն միլիոններ եւ միլիարդներ, Մանթաշյանցի անդամ են, այդ նշանակում է, որ իրանք հայ ժողովրդի հետ ու Հայաստանի հետ ամեն դեպքում ինչ որ էմոցիոնալ կապվածություն են զգում, առանց հաշվի առնելու, թե քանի տարի եւ որտեղ են իրանք անցկացրել, որտեղ են հարստացել, որտեղ են ապրում։ Այսինքն դա հայկական ռեսուրս է, դա Հայաստանի ռեսուրսի մի մասն է մեր պետության։ Առաջարկում եմ հաջորդ հաղորդմանը շարունակենք քննարկել այդ համայնքների եւ դուրսը ապրող հայերի առավելությունները, կապվածությունը Մանթաշյանցի գաղափարախոսության մեջ։ Շատ լավ։ Վարամ Միրաքյանի հեղինակային հաղորդաշարն էր եթերում, Դավիթ Խումարյանն այն ձեզ համար վարեց, մենք կհանդիպենք հաջորդ շաբաթ, այսօր այսքանը։